Վերջերս տարածում են գտել առցանց հարթակներ և հավելվածներ, որոնք մարդկանց առաջարկում են լուսանկարել որոշ վայրեր, օբյեկտներ, տեղանքներ, փողոցներ կամ պատասխանել կասկածելի հարցումների գումարի դիմաց։ Աշխարհում կան բազմաթիվ ընկերություններ, որոնք տարբեր պետություններում տարատեսակ տեղեկատվություններ են հավաքում, այս կամ այն օրինակ հիվանդանոցների գտնվելու վայրի վերաբերյալ կամ դպրոցների գտնվելու վայրերի վերաբերյալ եւ հետագայում այդ տեղեկատվությունները նրանք վաճառում են օրինակ քարտեզային, այսպես ասած, ծառայություն մատուցող ընկերություններին, օրինակի համար կլինի Google-ը, կլինի Yandex-ը։ Սակայն կան նաև ծրագրեր, որոնցում հստակ չի երևում, թե ով է առաջադրանքների պատվիրատուն։ Այդ իսկ պատճառով մի շարք ծրագրերում մենք ռիսկայնություն ենք տեսել, որովհետև հստակ հնարավորություն չի եղել պարզել, թե պատվիրատուն ով է հենց այդ հայտարարությունների, այդ իսկ պատճառով հորդորել ենք մեր քաղաքացիներին զերծ մնալ նման առաջադրանքներ կատարելուց։ Խնդիրն այն է, որ շատ դեպքերում պահանջում են այնպիսի տեղեկատվություն, որը համացանցում առկա չէ, օրինակ դպրոցների գտնվելու վայրի վերաբերյալ տվյալներ։ Այս հարթակում օրինակ նման առաջադրանք է տեղադրված։ Այս առաջադրանքը քեզնից պահանջում է գտնել դպրոց, անել 2 լուսանկար, գրանցել տեղանքն ու պատասխանել մի քանի հարցի։ Դպրոցը երեխաներին եւ երիտասարդությանը կրթող կառույց է։ Համալսարանները, տեխնիկական կամ մասնագիտացված դպրոցները, ինչպես նաեւ ոչ դպրոցական կառույցները չեն ընդունվելու։ Հետագայում բնականաբար Հայաստանի Հանրապետության նկատմամբ թշնամական հակում ունեցող պետությունը, եթե այդպիսի հայտարարություններ տեղադրի, ի վնաս մեր պետության կարող է օգտագործել, օրինակ խուճապ առաջացնող տեղեկատվություններ տարածի այս կամ այն դպրոցներում սպասվող պայմանական ահաբեկչական հարձակումների մասով կամ տարատեսակ այլ ապատեղեկատվություն տարածել։ Առաջադրանքները կատարելուց հետո գումարը փոխանցվում է կրիպտոակտիվներով, որն ըստ Մկրտչյանի եւս մեկ ազդակ է հնարավոր ռիսկի մասին։ Այն ընկերությունները, որոնք որ ավելի թափանցիկ են գործում եւ ցանկություն չունեն թաքցնել իրենց գործունեությունն, իրենց նպատակները, վերջիններս բաց բանկային փոխանցումներով են աշխատում, այլ ոչ թե քաղաքացուն հորդորում են իրենց տրամադրել պայմանական կրիպտոակտիվի դրամապանակ, իսկ վաստակած միջոցները ուղարկում են կրիպտոակտիվի տեսքով։ Կարող են պահանջել լուսանկարել պետական կամ ռազմավարական նշանակության օբյեկտներ, ենթակառուցվածքներ, մասնավոր տարածքներ եւ որոշակի տեղեկություն տրամադրել դրանց մասին։ Ոստիկանությունից տեղեկացնում են, սա հանցագործություն չէ, սակայն հորդորում են անգամ բարձր գումարի դիմաց չկատարել կասկածելի առաջադրանքներ։ Լիանա Խաչատուրյան, Արտակ Գևորգյան, լուրեր։